Պարոն Կոնջորյան, իշխանությանը մեղադրում են Գյումրիում ճնշումների ես իմացա, որ եւ նաեւ հակակոռուպցիոնը բան էր հրապարակել, որ ընտրակաշարք դիմադիրներն հազանգում են, որ ճնշում եք ընտրություններից մի քանի օր առաջ ներխուժել են իրավապահները, դիմադիր տեխնատուների գրասենյակներ եւ այսպեսով փորձում են Ես անկեղծ ասած նիստի ընթացքում նիստերի ժամանակ տեսա հաղորդագրությունը, որ հակակոռուպցիոն կոմիտեն տարածել էր, որ այնտեղ ընտրակաշարքի դեպքերի վերաբերյալ կասկածներ կան եւ նյութեր կան եւ այդ մասով է գործընթացը եւ բնականաբար մենք պարտավոր ենք ընտրությունների օրինականությունը ապահովել, մենք մշտապես ասել ենք, որ ընտրակաշարքը տեղ չունի եւ չպետք է ունենա Հայաստանի Հանրապետությունում այլևս, որ դա Հայաստանի Հանրապետության դեմ է ի բնե եւ բնականաբար սա ընտրակաշարքի դեմ է, այսինքն եթե ընդդիմադիրները մտածում են կամ մեկնաբանում են, որ ընտրակաշարքը արգելելը ճնշում է իրենց դեմ, ապա իրենք իրենց նույնացնում են ընտրակաշարքի հետ, ես համաձայն եմ իդեպ դրանում, որովհետև իրենք եւ ընտրակաշարքը գենետիկորեն նույնական են քաղաքական գենետիկության տեսանկյունից, հետեւաբար քաղաքական գնահատականն է նա, որ դա ճնշում է ընտրակաշարքի դեմ, եթե իրանք համարում են, որ դա ճնշում է նաեւ իրենց դեմ, դա իրանք խնդիրն է, բայց ընտրությունների թափանցիկության, մրցակցայնության, արդարության տեսանկյունից որևէ ճնշման մասին խոսք չկա, ժողովուրդ ջան, դուք ինքներդ տեսնում եք Գյումրիում քարոզ արշավի ժամանակ ով ինչ հասցնես խոսում է, ով իր լափառոշ բերանը միջև որտեղ ասես բացում է, անցնում է բոլոր բաներ, սահմանները քաղաքական մրցակիցների նկատմամբ եւ ճնշումների միջավայրը այդպեսին չի լինում։ Կներեք, դուք որ ասում եք լափառոշ բերանը, չեք ուզում իմ հարցերին պատասխանել։ Չէ, որովհետեւ մենակ ձեր հետ չեմ հարցադրես անում։ Դու մենակ դուք չեք մոտեցել, էլի մարդիկ կան։ Համեցեք։ Պարոն Կոնջորյան, դուք որ ասում եք լափառոշ բերանների միջև որտեղ բացում են, հա։ Իսկ ձեր այդ խոսելա ձևը, ձեր այդ արտահայտվելա ձևը, դա լափառոշ բերանը։ Հա, դա քաղաքակիրթ է, ձեզ քաղաքական Տեսեք, ես ձեզ ասեմ, դա 10 անգամ ավելի ցածր նշաձողով արտահայտչան միջոց է ի համեմատություն հենց այն մարդկանց, ովքեր որ եթե դուք լսել եք մարդիկ նույնիսկ սեռական բնույթի հայհոյանքներ են ասում, այսինքն լափառոշ բերանը ինքը չի համարվում ոչ նորմատիվային եզրույթ, բայց դա ուղղված է այն մարդկանց հատկապես, ովքեր օգտագործում են ոչ նորմատիվային բառապաշար, հայհոյանք եւ այլն, այսինքն ես նույնիսկ ասիմետրիկ անհամաչափ բարևարք բառապաշար եմ օգտագործում այդ մարդկանց նկատմամբ։ Երբ որ դուրս պրծուկը վերաբերվում է մարդկանց, ովքեր որ իրենք դրանից ավելի խիստ տոնայնության բառեր են օգտագործում, ապա այո, որովհետև դուրս պրծուկը եւս չի հանդիսանում ոչ նորմատիվային բառ։ Իսկ երեք նախագահներին ոտնակող կանեն, պատերին կտան։ Ես ձեզ մի բան ասեմ, ես ամբողջությամբ կիսում եմ վարչապետի ամեն ասած տառ, որ երեք ասել է։ Դուք ուղղակի պետք է ուշադրություն դարձնեք երեք նախագահների գրասենյակների, երեք նախագահների քաղաքական համախոհների, երեք նախագահների զավակների, բաժանաղների եւ մնացած բոլոր փոխկապակցված անձանց բառապաշարները ուղղված առ վարչապետ եւ ուղղված մեր քաղաքական թիմին եւ հետո նոր դիտարկեք վարչապետի ասածը, որպես նաև արձագանք է ամեն ինչի։ Ինչ որ վարչապետն ասել է, ճիշտ է ասել։ Ինչ որ վարչապետն ասել է, ճիշտ է ասել եւ ի վերջո